1917 թվականին ցարական Ռուսաստանում տեղի ունեցած հեղափոխության արդյունքում Ռուսաստանի կազմի մեջ մտնող բոլոր բնակավայրերում, այդ թվում նաև Արցախում, սկիզբ է առնում անիշխանություն։ 1917 թվականի դեկտեմբերի 23-ին Արցախի վարչական կենտրոն Շուշի քաղաքում տեղի է ունենում Արցախի բոլոր քաղաքական կուսակցությունների ներկայացուցիչների ժողով։ Թուրքերի հնարավոր թշնամական գործողություններից Արցախահայության պաշտպանությունն ապահովելու, ինչպես նաև տիրող անիշխանությանը վերջ տալու նպատակներով ժողովը միաձայն որոշում է ստեղծել մեկ մարմին, կազմված բոլոր կուսակցությունների կողմից ընտրված ներկայացուցիչներից։ Հաջորդ օրը, դեկտեմբերի 24-ին, Շուշիում հրավիրվում է Արցախի բոլոր քաղաքական կուսակցությունների կողմից ընտրված ներկայացուցիչների ժողով, որը կոչվել է միջկուսակցական բյուրո։ Ստեղծվել են նաև իշխանության տեղական մարմիններ։ Արցախահայության իշխանության բարձրագույն մարմինը, միջկուսակցական բյուրոն, իրականացրել է թե օրենսդիր և թե գործադիր մարմնի լիազորություններ։ 1918 թվականի մայիսի 25-ին թուրք զորահրամանատար հայոց ցեղասպանության իրականացման դահիճներից Էնվեր Փաշայի կրտսեր եղբայրը, գեներալ լեյտենանտ Նուրի Փաշան, Գանձակում ստեղծում է Կովկասյան իսլամական բանակ, բաղկացած 5000-անոց օսմանյան կանոնավոր զորամիավորումից, անդրկովկասյան թաթարների անկանոն զորքերից և փոքրաքանակ դաղստանցիներից։ 1918 թվականի մայիսի 26-ին լուծարվում է Անդրկովկասի Սեյմը։ 2 օր անց, մայիսի 28-ին, Թիֆլիսում իր անկախությունն է հռչակում Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետությունը։ Հունիսի 4-ին նորահռչակ Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետության կառավարությունը Օսմանյան Թուրքիայի կառավարության հետ Բաթումում կնքում է բարեկամության և համագործակցության մասին պայմանագիր, համաձայն որի կայսերական Օսմանյան կառավարությունը պարտավորվում է անհրաժեշտության դեպքում ռազմական օգնություն ցույց տալ Ադրբեջանի Հանրապետության կառավարությանը։ Իր հետագա ճակատագիրը տնօրինելու նպատակով Արցախահայությունը 1918 թվականի հուլիսի 22-ին Շուշիում հրավիրում է իր առաջին համագումարը։ Համագումարը կոալիցիոն սկզբունքով ընտրում է 7 հոգուց բաղկացած Արցախի ժողովրդական կառավարություն, որը պետք է կառավարեր երկիրը մինչև Արցախի միացումը 1918 թվականի մայիսի 28-ին իր անկախությունը հռչակած Հայաստանի Հանրապետությանը։ Ի թիվս մի շարք որոշումների համագումարը որոշում է նաև, որ Արցախը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության մաս, ու թեև ստեղծված պայմանների արդյունքում Արցախը կտրված է Հայաստանի Հանրապետությունից, այնուամենայնիվ պետք է անել ամեն ինչ միանալու նրան։ Այդ մասին վկայում է Վրաստանում Հայաստանի դիվանագիտական առաքելությանը կից տեղեկատվական բյուրոյի պաշտոնական հաղորդագրությունը։ Փաստաթղթում նշվում է, որ Ղարաբաղը չցանկանալով մտնել Ադրբեջանի պետական սահմանների մեջ, իրեն հայտարարել է անկախ։ 1918 թվականի սեպտեմբերի սկզբներին Կովկասյան իսլամական բանակը Նուրի Փաշայի հրամանատարությամբ գրավում է Բաքուն և այնտեղ իրականացնում 30,000-ից ավելի հայերի կոտորած։ Գանձակում հաստատված Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետության կառավարությունը սեպտեմբերի 18-ին Գանձակից տեղափոխվում է Բաքու։ Հաստատվելով Բաքվում նորահռչակ Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետության իշխանությունը, հիմնվելով Նուրի Փաշայի հրամանատարությամբ գործող Կովկասյան իսլամական բանակի ռազմական աջակցության վրա, սկսում է խիստ և հանդուգն պահանջներ ներկայացնել Արցախի նկատմամբ, պնդելով, որ Արցախը հանդիսանում է Ադրբեջանի անբաժանելի մասը և Արցախահայությունը պետք է ճանաչի Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետության իշխանությունը։ Բաքուն գրավելուց հետո Նուրի Փաշան Կովկասյան իսլամական բանակը կենտրոնացնում է Արցախի սահմանների մոտ։ 1918 թվականի սեպտեմբերի 4-ին թուրքական հրամանատարությունը վերջնագիր է ուղարկում Արցախի ժողովրդական կառավարությանը, պահանջելով 5 օրվա ընթացքում զենքը վայր դնել, թույլ տալ թուրքական զորքերի մուտքը Շուշի և ճանաչել Ադրբեջանի իշխանությունը։ Վերջնագրին պատասխանելու համար սեպտեմբերի 8-ին Շուշիում հրավիրվում է Արցախահայության երկրորդ համագումարը, որին մասնակցում են ողջ Արցախի ժողովրդի կողմից ընտրված 92 падգամավորներ և ժողովրդական կառավարության 9 անդամներ։ Համագումարը քննարկելով վերջնագիրը մերժում է կատարել թուրքերի պահանջները։ 1919 թվականի փետրվարի 10-ին Շուշիում իր աշխատանքներն է սկսում Արցախի հայության 4-րդ համագումարը, որին մասնակցում է 84 падգամավոր։ Քննարկելով ժողովրդի առջև ծառացած բազմաթիվ հրատապ լուծում պահանջող հարցեր, համագումարը կայացնում է մի շարք կարևորագույն որոշումներ։ Մասնավորապես, Արցախի և Ադրբեջանի փոխհարաբերությունների վերաբերյալ համագումարը միաձայն որոշում է չճանաչել Ադրբեջանի իշխանությունը, քանի որ Ղարաբաղը Հայաստանի բնակավարներից մեկն է հանդիսանում, որը իր գրեթե միատարր հայ բնակչությամբ պետք է կցվի Հայաստանին որպես անբաժան մաս։ Համագումարն առարկություն է հայտնում հայկական Արցախն իր տարածքը համարելու վերաբերյալ
Ադրբեջանի կառավարության մտադրության դեմ, հայտարարելով, որ Արցախը երբեք չի ճանաչել եւ չի ճանաչելու Ադրբեջանի իշխանությունն իր նկատմամբ։ Չնայած նորաստեղծ Ադրբեջանի իշխանությունը չճանաչելու մասին Արցախահայության համագումարների հստակ եւ աներկբա որոշումներին, Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետությունը չի դադարեցնում իր քաղաքական եւ ռազմական ճնշումներն Արցախահայության նկատմամբ Արցախում իր իշխանությունը հաստատելու նպատակով, որոնց Արցախահայությունը տալիս է համարժեք պատասխաններ, թե քաղաքական եւ թե ռազմական առումներով։ 1920 թվականի նոյեմբերի 1-ին Ադրբեջանի իշխանությունը պաշտոնապես գրավոր դիմել է Ազգերի լիգայի գլխավոր քարտուղարին անդամակցության խնդրանքով։ Ուսումնասիրելով Ադրբեջանի դիմումը, Ազգերի լիգան մերժել է այն, պատճառաբանելով, որ առաջին, Ադրբեջանը նախկինում երբեք պետություն չի եղել, երկրորդ, Ադրբեջան պետության անվանումը հարևան Պարսկական նահանգի անվանում է, եւ երրորդ, հարևան երկրների հետ ունեցած սահմանային վեճերը թույլ չտվեցին ճշգրիտ որոշելու Ադրբեջանի սահմանները։ Հիմք ընդունելով Ազգերի լիգային անդամակցելու վերաբերյալ Ադրբեջանի դիմումի Ազգերի լիգայի կողմից տրված բացասական պատասխանը, կարող ենք պնդել, որ 1918 թվականի մայիսի 28-ին հռչակված եւ մինչեւ 1920 թվականի ապրիլի 28-ը գոյություն ունեցած Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետությունը միջազգայինորեն ճանաչված չի եղել։ Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետության գոյության 23 ամիսների ընթացքում Արցախը չի հանդիսացել միջազգայինորեն չճանաչված Ադրբեջանի մաս, ոչ դե ֆակտո, ոչ էլ առավել եւս դե յուրե։ Չկա որևէ պատմական փաստ կամ որևէ իրավական փաստաթուղթ, որը կվկայի այն մասին, որ Արցախը որևէ կարգավիճակով գտնվել է Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետության կազմում։ 1918-ից 1920 թվականների ընթացքում հրավիրված Արցախահայության 10 համագումարների ազգերի ինքնորոշման իրավունքի վրա հիմնված որոշումներից 6-ի համաձայն Արցախը հանդիսացել է անկախ քաղաքական միավոր, իսկ առաջին եւ 9-րդ համագումարների որոշումների համաձայն Արցախն իրեն հայտարարել է Հայաստանի Հանրապետության անբաժանելի մասը։ 1920 թվականի ապրիլի 28-ին Խորհրդային Ռուսաստանի 11-րդ կարմիր բանակն առանց դիմադրության մտնում է Բաքու եւ Ադրբեջանում հաստատում խորհրդային կարգեր։ 1920 թվականի մայիսի 26-ին Արցախի Վարանդա գավառի ներքին Թաղավարտ գյուղում տեղի է ունենում Արցախահայության վերջին 10-րդ համագումարը, որին ներկա падգամավորների մեծ մասը բոլշևիկներ էին։ Քննարկելով Արցախում եւ տարածաշրջանում ստեղծված քաղաքական իրավիճակը, համագումարը որոշում է Արցախը հայտարարել խորհրդային։ Թուրքական բանակի Անդրկովկաս ներխուժելու միջոցով Օսմանյան Թուրքիայի իշխանության կողմից ստեղծված հարևան Իրանի հյուսիս-արևելքում գտնվող Ադրբեջան անունով երկրամասի անվանումը որպես սեփական պետության անվանում դարձրած եւ միջազգայինորեն չճանաչված Ադրբեջանը խորհրդային կարգերի հաստատմամբ չդադարեցրեց իր ապօրինի հավակնություններն Արցախի նկատմամբ։ 1920 թվականի նոյեմբերի 29-ին Հայաստանի Հանրապետությունում հաստատվում են խորհրդային կարգեր։ Ի նշան Հայաստանում խորհրդային կարգերի հաստատման խորհրդային Ադրբեջանի հեղափոխական կոմիտեի նախագահ Նարիման Նարիմանովը շնորհավորական ուղերձ է հղել, որտեղ հայտնել է, որ նոյեմբերի 30-ին Ադրբեջանի խորհրդային սոցիալիստական հանրապետության հեղկոմն ընդունել է որոշում, ըստ որի այսօրվանից Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանային վեճերը հայտարարվում են վերացված։ Լեռնային Ղարաբաղը, Զանգեզուրը եւ Նախիջևանը համարվում են Հայաստանի սոցիալիստական հանրապետության մասը։ Խորհրդային Ադրբեջանի հեղկոմի վերոնշյալ որոշումը ստորագրված հեղկոմի նախագահ Նարիման Նարիմանովի եւ արտաքին գործերի ժողովրդական կոմիսար Միրզա Հուսեյնովի կողմից 1920 թվականի դեկտեմբերի 7-ին տպագրվել է Երևանում լույս տեսնող կոմունիստ թերթի երկրորդ համարում հայերեն թարգմանությամբ։ Հայաստանում խորհրդային կարգերի հաստատման առթիվ 1920 թվականի դեկտեմբերի 1-ին խորհրդային Ադրբեջանի հեղկոմի նախագահ Նարիման Նարիմանովը հրապարակել է նաև հռչակագիր, որտեղ հայտարարել է, որ Զանգեզուրի եւ Նախիջևանի գավառները հանդիսանում են խորհրդային Հայաստանի անբաժանելի մասը, իսկ Լեռնային Ղարաբաղի աշխատավոր գյուղացիությանը տրվում է ինքնորոշման լիարժեք իրավունք։ Հաջորդ օրը, դեկտեմբերի 2-ին, հռչակագիրը տպագրվել է Բաքվում լույս տեսնող ռուսալեզու կոմունիստ թերթի 178-րդ համարում։ Ռուսաստանի կոմունիստական կուսակցության կենտրոնական կոմիտեի անդամ Յոսիֆ Ստալինը ի նշան Հայաստանում խորհրդային իշխանության հաստատման 1920 թվականի դեկտեմբերի 4-ին Մոսկվայում լույս տեսնող կոմունիստ թերթում հրապարակել է հեռագիր, իսկ Պրավդա թերթում հոդված, որտեղ մասնավորապես հայտնել է, որ խորհրդային Ադրբեջանը ինքնակամ հրաժարվել է վիճելի նահանգներից եւ խորհրդային Հայաստանին է տալիս Զանգեզուրը, Նախիջևանը, Լեռնային Ղարաբաղը։
հիմք ընդունելով խորհրդային Ադրբեջանի հեղկոմի 1920 թվականի դեկտեմբերի 1-ի հռչակագիրը եւ Հայաստանի ու Ադրբեջանի խորհրդային հանրապետությունների կառավարությունների միջև ձեռք բերված համաձայնությունը, խորհրդային Հայաստանի ժողովրդական կոմիսարների խորհրդի նախագահ Ալեքսանդր Մյասնիկյանը 1921 թվականի հունիսի 12-ին ստորագրել է դեկրետ, որով հայտնել է, որ այսուհետ Լեռնային Ղարաբաղը հանդիսանում է խորհրդային Հայաստանի անբաժանելի մասը։ Դեկրետը հրապարակվել է Երևանում լույս տեսնող Խորհրդային Հայաստան թերթի 1921 թվականի հունիսի 19-ի համարում։ Նույն թվականի հունիսի 22-ին փաստաթուղթը տպագրվել է նաև Բաքվում լույս տեսնող Բակինսկի Ռաբոչի ռուսալեզու թերթում։ 1921 թվականի հունիսի 27-ին Ռուսաստանի կոմունիստական կուսակցության Կովկասյան բյուրոյի նախագահության նիստը որոշում է ընդունել Անդրկովկասյան հանրապետությունների սահմանների վերաբերյալ հարցով հրավիրել արտակարգ պլենում։ 1921 թվականի հուլիսի 4-ին Թիֆլիսում հրավիրվել է Ռուսաստանի կոմունիստական կուսակցության Կովկասյան բյուրոյի պլենում, որտեղ բացի բյուրոյի 8 անդամներից ներկա է գտնվել նաև Ռուսաստանի կոմունիստական կուսակցության կենտրոնական կոմիտեի անդամ Յոսիֆ Ստալինը։ Ի թիվս բազմաթիվ օրակարգային հարցերի քննարկվել է նաև Արցախի վերաբերյալ հարցը։ Քննարկման եւ քվեարկության արդյունքում որոշվել է Լեռնային Ղարաբաղն ընդգրկել խորհրդային Հայաստանի կազմի մեջ։ Սակայն հաջորդ օրը, հուլիսի 5-ին, Արցախի վերաբերյալ ընդունվել է մի նոր որոշում հետևյալ բովանդակությամբ. Առաջին, ելնելով մահմեդականների եւ հայերի միջև ազգային խաղաղության եւ ստորին ու վերին Ղարաբաղի տնտեսական կապի, Ադրբեջանի հետ նրա մշտական կապի անհրաժեշտությունից Լեռնային Ղարաբաղը թողնել խորհրդային Ադրբեջանի սահմաններում, տալով նրան լայն մարզային ինքնավարություն քաղաք Շուշի վարչական կենտրոնով, որը մտնում է ինքնավար մարզի կազմի մեջ։ Երկրորդ, հանձնարարել Ադրբեջանի կենտրոնական կոմիտեին որոշել ինքնավար մարզի սահմանները եւ ներկայացնել Ռուսաստանի կոմունիստական կուսակցության Կովկասյան բյուրոյի հաստատմանը։ Դատելով Կովկասյան բյուրոյի հուլիսի 5-ի պլենումի արդեն գաղտնազերծված արձանագրությունից կարող ենք պնդել, որ հուլիսի 5-ին Արցախի հարցի վերաբերյալ նոր քննարկում եւ ապա քվեարկություն, որպես այդպիսին, տեղի չի ունեցել։ Փաստորեն, չնայած նրան, որ կոմունիստական կուսակցության Կովկասյան բյուրոյի հուլիսի 4-ի նիստում քննարկման եւ քվեարկության արդյունքում որոշվել էր Լեռնային Ղարաբաղն ընդգրկել խորհրդային Հայաստանի կազմի մեջ, հուլիսի 5-ին հարցն առանց քննարկելու եւ քվեարկության դնելու որոշվել է Լեռնային Ղարաբաղը մտցնել խորհրդային Ադրբեջանի սահմանների մեջ։ Այսպիսով, 1920 թվականի նոյեմբերի 30-ին խորհրդային Ադրբեջանի հեղափոխական կոմիտեի որոշմամբ խորհրդային Հայաստանի մաս համարված եւ խորհրդային Հայաստանի ժողովրդական կոմիսարների խորհրդի 1921 թվականի հունիսի 12-ին ընդունված դեկրետի համաձայն խորհրդային Հայաստանի անբաժանելի մաս հանդիսացող Լեռնային Ղարաբաղը Ռուսաստանի կոմունիստական կուսակցության Կովկասյան բյուրոյի տարածքային հարցեր լուծելու իրավունք ունեցող երրորդ երկրի կուսակցական մարմնի չքննարկված եւ քվեարկության չդրված, այսինքն ըստ էության չընդունված անօրինական որոշմամբ մտցվել է խորհրդային Ադրբեջանի սահմանների մեջ։ Նկատի ունենալով վերոնշյալը, կարող ենք պնդել, որ Ռուսաստանի կոմունիստական կուսակցության Կովկասյան բյուրոյի 1921 թվականի հուլիսի 5-ի անօրինական որոշմամբ Արցախի տարածքը բռնի կցվել է խորհրդային Ադրբեջանին, առանց հաշվի առնելու Արցախի ժողովրդի կամքը։ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ձևավորումը 2 տարի ձգձգելուց հետո Ադրբեջանի կենտրոնական գործադիր կոմիտեն 1923 թվականի հուլիսի 7-ին ընդունել է դեկրետ, որով որոշել է Լեռնային Ղարաբաղի հայկական մասից ձևավորել ինքնավար մարզ, որպես խորհրդային Ադրբեջանի բաղկացուցիչ մաս։ Խորհրդային Ադրբեջանի իշխանությունը խախտելով Կովկասյան բյուրոյի 1921 թվականի հուլիսի 5-ի նիստում չքննարկված եւ քվեարկությամբ չընդունված, առանց այն էլ անօրինական որոշումը, ինքնավար մարզը ձևավորել է Լեռնային Ղարաբաղի տարածքի միայն մի մասում։ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի սահմաններից միտումնավոր դուրս թողնելով աշխարհագրորեն եւ պատմականորեն Լեռնային Ղարաբաղի տարածք համարվող Շահումյանի, Խարվաճարի, Քաշաթաղի, Ակնայի, Կովսականի, Քաշունիքի, Ջրականի, Վարանդայի շրջաններն ու մի շարք այլ տարածքներ։ Նշված տարածքները, որոնք այսօր բռնազավթված են Ադրբեջանի կողմից, դե յուրե հանդիսանում են Արցախի հանրապետության սահմանադրորեն ամրագրված վարչական տարածքի անբաժանելի մասը։ Այդ տարածքները Կովկասյան բյուրոյի 1921 թվականի հուլիսի 5-ի նիստում քվեարկության չդրված, սակայն այսպես կոչված ընդունված անօրինական որոշմամբ
պետք է մտնեին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի վարչական սահմանների մեջ։ Խորհրդային Ադրբեջանի իշխանությունը այնպես է ձևավորել Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի քարտեզը, որ Արցախը ցամաքային կապ չունենա Խորհրդային Հայաստանի հետ։ Այդ նպատակով Ադրբեջանի կենտրոնական գործադիր կոմիտեի 1923 թվականի հուլիսի 7-ի որոշմամբ Խորհրդային Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի միջև գտնվող տարածքում ստեղծվել է Կարմիր Քուրդիստան քրդական գավառը։ 1929 թվականին Կարմիր Քուրդիստանի լուծարումից հետո այդ տարածքում ստեղծվել են Խորհրդային Ադրբեջանի Քարվաճարի, Լաչինի եւ Կուբատլուի շրջանները։ Փաստորեն, Խորհրդային Ադրբեջանի իշխանությունը առանց հաշվի առնելու Արցախի ժողովրդի կարծիքը 1923 թվականի հուլիսի 7-ի դեկրետով Խորհրդային Ադրբեջանի տարածքին բռնակցել է Արցախի տարածքի հյուսիսային, հարավային, արևելյան եւ արևմտյան հատվածների մեծագույն մասերը։ 1991 թվականի օգոստոսի 30-ին Ադրբեջանի Գերագույն խորհուրդն ընդունել է Ադրբեջանի Հանրապետության պետական անկախության վերականգնման մասին հռչակագիրը, այդպիսով ազդարարելով Խորհրդային Միության կազմից Ադրբեջանի դուրս գալու մասին։ 1991 թվականի հոկտեմբերի 18-ին Ադրբեջանի Հանրապետության Գերագույն խորհուրդն ընդունել է Ադրբեջանի Հանրապետության պետական անկախության վերականգնման մասին սահմանադրական ակտը։ Թե հռչակագրով եւ թե սահմանադրական ակտով Ադրբեջանը հրաժարվելով Խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդությունից հայտարարել է, որ ինքը վերականգնել է 1918 թվականի մայիսի 28-ից մինչև 1920 թվականի ապրիլի 28-ը գոյություն ունեցած Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետության անկախությունը եւ հանդիսանում է այդ հանրապետության իրավահաջորդը։ 1991 թվականին ընդունված հռչակագրով եւ սահմանադրական ակտով հայտարարելով Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետության պետականության վերականգնման եւ նրա իրավահաջորդը հանդիսանալու մասին, Ադրբեջանը ըստ էության հայտարարել է, որ ինքը վերականգնել է միջազգայինորեն չճանաչված մի պետականություն, որի մաս երբևէ չի կազմել Արցախը որևէ կարգավիճակով։ 1991 թվականի հոկտեմբերի 18-ին ընդունված Ադրբեջանի Հանրապետության պետական անկախության վերականգնման մասին սահմանադրական ակտով հրաժարվելով Խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդությունից, Ադրբեջանն ըստ էության անվավեր է համարել Ադրբեջանին վերաբերող խորհրդային շրջանում ընդունված բոլոր իրավական ակտերը։ Փաստորեն, վերոնշյալ սահմանադրական ակտով Ադրբեջանի Հանրապետությունն ուժը կորցրած է ճանաչել Արցախը Խորհրդային Ադրբեջանին միացնելու, իսկ իրականում բռնակցելու մասին Ռուսաստանի կոմունիստական կուսակցության Կովկասյան բյուրոյի 1921 թվականի հուլիսի 5-ին նիստում չքննարկված եւ քվեարկության չդրված, բայց այսպես կոչված ընդունված անօրինական որոշումը։ Հիմնվելով ԽՍՀՄ-ից Միութենական Հանրապետության դուրս գալու հետ կապված հարցերի լուծման կարգի մասին ԽՍՀՄ 1990 թվականի ապրիլի 3-ի օրենքի վրա, մասնավորապես 3-րդ հոդվածի վրա, որն ինքնավար կազմավորումների ժողովուրդներին իրավունք էր վերապահում ինքնուրույն որոշելու իրենց պետական իրավական կարգավիճակը, ԽՍՀՄ-ից Միութենական Հանրապետության դուրս գալու դեպքում ժողովրդական падգամավորների Լեռնային Ղարաբաղի մարզային եւ Շահումյանի շրջանային խորհուրդների բոլոր մակարդակների խորհուրդների падգամավորների մասնակցությամբ համատեղ նստաշրջանը արձանագրելով, որ Ադրբեջանը դուրս գալով ԽՍՀՄ-ից հռչակել է իր անկախությունը, վերականգնելով 1918-ից 1920 թվականների պետական անկախությունը, 1991 թվականի սեպտեմբերի 2-ին ընդունել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հռչակման մասին հռչակագիրը։ Ավելի քան 3 ամիս անց 1991 թվականի դեկտեմբերի 10-ին միջազգային դիտորդների մասնակցությամբ Արցախում անցկացվել է հանրաքվե, արդեն հռչակված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության հարցով, որին մասնակցել է քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների 82.2%-ը։ Արցախի Հանրապետության անկախությանը կողմ է արտահայտվել քվեարկության մասնակիցների 99.89%-ը։ Ամենատարբեր առիթներով Ադրբեջանի բարձրագույն իշխանության ներկայացուցիչները հայտարարում են, որ միավորված ազգերի կազմակերպությունը ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ ըստ այդմ Արցախը ճանաչված է Ադրբեջանի անբաժանելի մաս։ Հիմնվելով միավորված ազգերի կազմակերպության կանոնադրության, միավորված ազգերի կազմակերպության գլխավոր ասամբլեայի եւ անվտանգության խորհրդի կանոնակարգերի վրա, կարող ենք պնդել, որ միավորված ազգերի կազմակերպությունը, ի տարբերություն այլևս գոյություն չունեցող ազգերի լիգայի, պետության սահմաններ կամ պետության տարածքային ամբողջականություն ճանաչելու լիազորություն չունի։ 1992 թվականի հունվարի 14-ին Ադրբեջանի Հանրապետության նախագահ Այազ Մութալիբովը
գրավոր պաշտոնապես դիմել է Միավորված ազգերի կազմակերպության գլխավոր քարտուղարին, խնդրելով Ադրբեջանին ընդունել Միավորված ազգերի կազմակերպության անդամ։ Դիմումում Ադրբեջանի նախագահը մասնավորապես հայտնել է, որ Ադրբեջանը վերականգնել է իր անկախությունը, որից երկիրը զրկվել էր 1920 թվականի ապրիլին։ Միավորված ազգերի կազմակերպությանը հայտնելով 1920 թվականի ապրիլին կորցրած անկախության վերականգնման մասին, Ադրբեջանի նախագահը համաշխարհային հանրությանը տեղեկացրել է, որ Ադրբեջանը վերականգնել է միջազգայինորեն չճանաչված մի պետականություն, որի կազմում Արցախը որևէ կարգավիճակով երբևէ չի գտնվել։ Ի պատասխան Ադրբեջանի դիմումի, Միավորված ազգերի կազմակերպության գլխավոր ասամբլեան 1992 թվականի մարտի 2-ին ընդունել է Ադրբեջանին Միավորված ազգերի կազմակերպության անդամ ընդունելու մասին բանաձև։ Ադրբեջանի Միավորված ազգերի կազմակերպությանն անդամակցելու վերաբերյալ Միավորված ազգերի կազմակերպության ընդունած բոլոր վերոնշյալ փաստաթղթերի ուսումնասիրությունը թույլ է տալիս պնդել, որ Միավորված ազգերի կազմակերպությունը որևէ ձևաչափով չի քննարկել Ադրբեջանի Հանրապետության սահմանները կամ նրա տարածքային ամբողջականությունը ճանաչող որևէ հարց։ Հիմք ընդունելով Միավորված ազգերի կազմակերպությանն անդամակցելու նպատակով Միավորված ազգերի կազմակերպության գլխավոր քարտուղարին ուղղված Ադրբեջանի նախագահի 1992 թվականի հունվարի 14-ի դիմումը եւ Ադրբեջանին Միավորված ազգերի կազմակերպության անդամ ընդունելու մասին Միավորված ազգերի կազմակերպության գլխավոր ասամբլեայի 1992 թվականի մարտի 2-ի բանաձևը կարող ենք պնդել, որ Միավորված ազգերի կազմակերպությունը Ադրբեջանին որպես իր անդամ է ընդունել առանց Արցախի հանրապետության։ Հարկ է նշել նաեւ, որ 1992 թվականի մարտի 2-ին, երբ Ադրբեջանն անդամակցել է Միավորված ազգերի կազմակերպությանը, Արցախի հանրապետությունն արդեն 6 ամսվա անկախ պետություն էր։ Այսպիսով, հիմնվելով ներկայացված փաստերի ու փաստաթղթերի վրա, կարող ենք պնդել, որ Արցախի հանրապետության նկատմամբ Ադրբեջանի տարածքային հավակնությունները չունեն ոչ պատմական, ոչ էլ իրավական որևէ հիմնավորում։ Թե տեսանելի եւ թե հեռավոր ապագայում Ադրբեջան-արցախյան հակամարտությունը հնարավոր չի լինելու լուծել, քանի դեռ տեղի չեն ունենում ուղիղ բանակցություններ Արցախի եւ Ադրբեջանի միջև հիմնված հակամարտության կարգավորմանն առնչվող բացառապես իրավական փաստաթղթերի ու փաստերի վրա։